Բաց։ Դա քո տղաս, բաց։ Կայնիկ։ Բաց, ուր գնաց։ Այդ տղա դու խիղճ չունիս։ Ընկեր Սաթենիկ, Ինչ է եղել, Կարնիկ ջան։ Հանգստացի, ինչ է եղել։ Հանգստացի։ Կարնիկ ջան, ինչ է եղել, հանգստացի։ Արի մանրակրկիտ պարզաբանենք, թե դու էս երեխից ինչ կուզես։ Ես կվիրավորի, որ էս լագոտը չի խնդա։ Ինչ թե չի խնդա, բա ինչ կենե։ Կուլտուրական դուռը կբացե, հերես իսկ շոու չի խնդա։ Այ լագոտ, ինչի դուռը կուլտուրական կբացես ու չես խնդա։ Ինչ անեմ, խնդա։ Հա խնդա, շատ խնդա, կուշտմ խնդա։ Կտեսնես, որ ինքը կվիրավորվի, որ չես խնդա։ Ես չեմ վիրավորվի, ընկեր Սաթենիկ։ Ես կկատղիմ։ Հանգիստ, Կարնիկ։ Ինչի կկատղիս, դու չես որ մի խնդա։ Այ տղա, ես քեզ այդպես բան եմ ասե, դու ամեն անգամ երեսիս աշել խնդացել ես, այսօր ինչ եղավ որ չես խնդա։ Ես քեզ այդպես բան եմ ասե, հա։ Կարնիկ։ Ընկեր Սաթենիկ, ես տարածել կտարապիմ, ու այսօր որ հազիվ աս հորս պիտի ճամփու դնեմ։ Սիգուր ամեն անգամ կուլտուրական դուռը կբացե, երեսիս կաշե ու չի խնդա, այդպես բան կեղնի, հա։ Դեռ կանից, հա։ Այ լագոտ, էս մարդը վշտի մեջ, հորը պիտի ճամփու դնե։ Էս ազիզորով գնաց է դուռը բացել ես ու լուրջ-լուրջ իրան կնայես։ Ես։ Գագիկ տղա, դու ինչի չես խնդա։ Ես կուզեի խորեն կերուն ճամփու դանեի։ Քեզ էլ չհասկցան, Կարնիկ եղբայր։ Երեխեն կխնդա դուռը չի գա, չի խնդա դուռը չի գա։ Բա ինչ են է։ Էս երեխեն խո ձեռդ կրակը չինգ է։ Ես էլ քեզ չհասկցա, ընկեր Սաթենիկ։ Աբի ես եմ իրացել կրակն ինգ է, որ ամեն անգամ դուռը կբացե երեսիս Էս խանջալն առենգել ես երեխի հետևից, որ վախից տեղնախ տգնի, պատասխան կուտաս։ Վերջ, ընկեր Սաթենիկ, էսօրվանից մեր տան դուռը չբացես ու երեսի չաշես, թե չէ ես։ Գնա, գնա։ Ես։ Գնա, գնա։ Կերտամ ու լավ կերտամ։ Գնա, գնա։ Գնա հորդ տերեղի։ Հանգստացի, Գագիկ ջան, հանգստացի։ Արի աչքերդ սրբեմ։ Ուր կերտաս։ Խորեն կերուն ճամփու դանե։ Գագիկ։ Գագիկ։ Էդ Կարնիկից հեռու մնա։